Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, ողջունում եմ ձեզ և իմ այսօր վահյուրին, Մայիս Մայք Կարիբյանին, որ է Executive Director-ն է Lions Partners Insurance ընկերության և Top Agent-ներից մեկը, և ուրախ եմ, որ այսօր եկել ես սկիսելու, ի ուրախություն մեր համայնքի ես, որ բիզնես ենք խոսելու, որովհետև տոնական օրեր են, Մայք ջան, և փորձենք օգտակար լինել մեր ժողովրդին, քանի որ հաջողակ միանձնավորություն եմ հրավերել եթե, և նրանք, ովքեր հուսահատված ապրում են, թող իմանան, որ հույսը վերջինն է կորում, և պետք է ինչ-որ բաներ ձեռնարկեն իրենց կյանքում, որպեսզի հուսահատված չապրեն։ Այս մասին թող լինի մեր հաղորդումը, ինչպես լինել հաջողակ։ Եվ ուզում եմ շնորհավորեմ Գալիկ Քրիսմասը, նրանք, ովքեր կաթոլիկ են, ծննդյան տոները, Գալիկ Նոր տարին, ցանկանում եմ ժողովրդին ամենայն բարիք, հաջողություն, ինչը որ չի եղել 2016 թվականում նրանց կյանքում, և մնացել է որպես իղձ, թող այդ իղձերը իրականանան։ Ուզում եմ շնորհավորեմ ում ծննդյան օրն է այսօր, իմ մամայիս, Happy Birthday, Mom, ապրիլ երկար, ուրախություն ինձ և մեր բոլորիս, Ալիսա Թականյանին եմ ուզում շնորհավորել, և բոլոր նրանց, ովքեր ծնվել են դեկտեմբերի 22-ին, Very Happy Birthday. Մայք ջան, հիմա քանի որ ձեր ռեկլամային հոլովակներ, այսինքն Lions Partners Insurance Agency, կանչում են դեպի Lions Insurance, որպեսզի իրենց health insurance-ները անեն, այսինքն առողջության վերաբերյալ ապահովագրությունները, ովքեր չունեն, որպեսզի շատ մեծ թաքսեր չվճարեն այս երկրում, և քանի որ ինվորմացյան մի քիչ տարբեր է հնչում, միջև դեկտեմբերի 15, միջև դեկտեմբերի 19, միջև ունվարի 31-ը, որն է դեդլայնը, վերջի ժամանակը, որպեսի ավելոր թաքսեր չվճարեն։ Շատ լ Եվ քո ասացի պես… Սա Christmas gift է քեզ, ես կաթոլիկ եմ, իսկապես եմ ասում, արյանս մեջ կա։ Կարևորը հավատում ես Աստծուն։ Այո։ Ես շատ ուրախ եմ, որ հրավիրել ես, շատ հետաքրքիր այսօր էլ շոկ ունենանք, քո ասացի պես ավելի տրամադրային զրույցներ կունենանք այսօր, բայց մի փոքր ուզում եմ health insurance-ից շատ արագ ձևի կենտրոնանալ, այո, քո ասացի պես մարդիկ տարբեր օրեր են լսում այստեղից, այնտեղին, բայց ուզում եմ պարզ ասել, այս պահին health insurance enrollment-ը դեռ բաց է, մինչև հունվարի 31-2017 թիվը բաց է լինելու, այնպես որ ովքեր չեն հասցրել մինչև հիմա ձերք բերել health insurance, դուք դեռ ժամանակ ունեք։ Իսկ ինչ վերաբերվում է դեկտեմբերի 15-ը, որ երկարացվեց դեկտեմբեր 17, հետո 19-ը, դա նրանց համար էր, ովքեր որ ինշորանս եթե ռինյու անեին կամ նոր միջև այդ արնեին ինշորանս, իրանց կավրեջը կսկսեր հունվարի մեկից։ Իսկ այս պահին, ով ինշորանս չունի և ուզումա ինշորանս ունենա, թե կուզ գնի, որ ինրոլմենտը բացը, արդեն հունվարի մեկից կավրեջը չի լինի, կսկսի փետրվարի մեկից։ Իսկ նրանց ում, որ կսկսվի փետրվարի մեկից, նրանք թաքսեր տալու են 2016 թվականի համար։ Եթե այսքան թաքսեր տալու են, ուզեմ ասեմ թաքսերի վերականգնադառնա, մինչև հունվարի 31-ը, եթե դու հասցրեցիր health insurance գնեցիր, դու համարվելու ես այն անհատներից մեկը, որ 17 թվականի համար դու էլ penalty չես տալու։ Հիմա դա կլինի health insurance կամ medical, կարևորը դու հասցրել ես և coverage ունեցել ես։ Իսկ ինչ տեղեկություններ ունեք, այս վերջի հարցն է բիզնեսի վերաբերյալ, և անդրադառնանք ավելի entertainment-ի, այո։ Այսինքն եկող նոր պրեզիդենտը, պարոն Թրամփը, չի ուզում որոշ փոփոխություններ մտցնի այս Օբամա քերի մեջ, որովհետև ինչպես պարզվեց ոչ մի բան cover չի անում։ Բժիշկների մեծ մասը չեն ուզում այս ինշուրանսները վերցնեն, այսպես ասենք։ Այտենց հաստատ չեմ կարող ասել, թե ինչ կլինի, ինչ չենջեր, բայց կարծում եմ որոշ չենջեր, այո, ինքը կանի, իր խոստումների համաձայն դեպի ավելի լավը, հուսանք, որ այդպես կլինի, բայց ընդհանուր առմամբ սա իմ կարծիքն է իհարկե, ես կարծում եմ այս սիստեմ այս օգնության իր տեղը կմնա, բայց ավելի կկատարելա գործվի ի օգուտ բոլոր հաճախորդներին։ Եվ ասեմ, այս 4 տարվա մեջ, որ health insurance-ով մեր office Lions health insurance-ը օգտակար է եղել high community-ին, մեծամասնությունը իրոք գոհ են եղել, օգտվելով այդ սերվիսներից, որտեվ բավականին գումարներ են իրանք սեյվար։ Իհարկե, եթե հասկանում ես ընդհանուր կոնցեպտը ոնց է աշխատում և ճիշտ ես մոտիկանում և ճիշտ ես այդ քո եկամուտը ներկայացնում, դու բավականին օգուտ ստանում ես, այո։
Այո, նպատակն չի, որ այսօր քեզ եմ հրավիրել, որպեսզի դու մարդկանց տեղյակ բայց, ինչպես անեն, որպեսզի չտուժվեն, որովհետև գիտես, այսպիսի մի ասացված կա, որ մենք հայերը սիրում ենք ասել, դե հայի բախտ է, բայց ամեն ինչ չի, որ կարելի է բախտի հետ կապել, եթե խելացի քայլեր ես անում, կարծում եմ այդ նույն բախտը ժպտում է քեզ։ Հիմա ինչ վերաբերում է հաջողակ լինելուն, հիմա որպես հաջողակ միազնավորություն, որը ունի նպատակներ կյանքում և որոնք իհարկե ոչ բոլորն են շատ հեշտ հաղթահարվում, սակայն շատ կարևոր է, որ մարդը նպատակասլաց լինի ըստ ինձ։ Այո։ Եվ կարողանա հասնի իր նպատակներին, թե պետք նրանք ջանքեր են ուզում, շատ հաճախ մարդիկ կես ճանապարհից արդեն փոշմանում են, ուսահատվում են եւ այլ։ Քո խորհուրդը, ինչպես լինենք հաջողակ։ Դու ինձ հաջողակ համարում ես։ Այո։ Ես շատ բաներ անցած հաղորդմանն է ասացի, որ հետևել եմ քո ծրագրերին, շատ անգամներ շատ բաներ սովորել եմ, քո խորհուրդները իմ համար մեծ տեղ են գրավում։ Բայց ինձ թվում է հաջողակ լինելու համար, քո ասած պես այսօր բիզնես չխոսանք, ավելի քանի որ տարվա վերջը եւ նոր տարի ենք մտնելու, ես էլ նորից առիթից ուզում եմ օգտվել, շնորհավորել մեր բոլորի գալիք, սուրբ ծնունդը նոր տարին եւ մաղթել, որ 2017 թիվը լինի հաջողության, առողջության եւ այն նպատակները, ինչ որ մարդիկ չեն կարացել այս տարի անեն, 2017-ում կարողանան անեն։ Բայց քո հարցին հետ գալով, ինչ է նշանակում հաջողակ լինելը, ամեն մարդու համար իմ կարծիքով դա տարբեր է, բայց պիտի մարդ կյանքի նպատակ ունենա, իմանա ինքը ինչ է ուզում կյանքից, թե կլինի դա անձնական իր որոշումների մեջ, թե իր կարիերայի մեջ, եւ այնպիսի բաներ անի, որ սիրում է, շատ կարեւոր է, որտեվ ես իմ կյանք... Որ ինքն է սիրում։ Այո, այո, թե իմ գործի մեջ էլ շատ անգամներ եղել է, որ խոսացել եմ մարդկանց հետ, որոնք ուզեցել են մեր բիզնեսով օրինակ զբաղվեն, բայց երբ որ նայել եմ իրանց կյանքում, իրենք միշտ փոփոխություններ են արել եւ պատճառը եկել է նրանից, որ չեն կարողացել ճիշտ ընտրություն անել։ Հաջողակ լինելու մեկը դա է։ Ճիշտ որոշումել անեն։ Ճիշտ որոշում եւ ճիշտ մարդիկ փորձեն կառուցեն իրենց կողքերում, որ լավ խորհուրդներ տան։ Ու շատ օրինակներ կարող եմ տալ հաջողակ լինելու համար, օրինակ տարվա վերջում մի շնոր տարում, չէ, մենք բոլորս մեկը մյուսին լավ ցանկություններ ենք մաղթում, որը հիանալի է, բայց կարծում եմ այդ ցանկությունները իրականացնելու համար պիտի իսկական action անես, այսինքն գործնականի դա դնես։ Եվ ես կարամ իմ օրինակը տամ, թե ես ամեն տարի հարց ուզում եի տալ։ Իդեպ, տարվա վերջն է։ Ինքդ քեզ հարց տալիս ես, ինչպես անցավ այս տարին քեզ համար։ Գոհ ես, դժգոհ ես, անելիքներ ունեիր, չարեցիր, թե բոլորը իմանալով քեզ, որ կետ առ կետ գրվում է ամեն ինչը, բոլոր կետերը հաղթահարվել են։ Եվ գնում ես առաջ ինչպես միշտ։ Ես տարիներ առաջ, երբ որ 18 տարեկան էի եւ եկ այս բիզնեսի մեջ, ես շատ սեմինարների եմ մասնակցել եւ հիշում եմ, մինչեւ հիմա ունեմ նոթբուքներ, որ ով որ մի լավ բան է ասել, գրել եմ եւ այդ ինչ որ սովորել եմ իմ կյանքի մեջ, միշտ օգտագործում եմ այս երկար տարիներ արդեն։ Բայց ո՞նց եմ օրինակ ես պլանավորում իմ տարին։ Առաջինը քո ասածի պես, ես ինձ հարց եմ տալի, թե ես անցողիկ տարվա մեջ ես ինչ սովորեցի։ Ես լինելով մայիսս, նայում եմ ինքս ինձ առաջինը, որտեղ մենք մեր դուրսը չենք կարող փոխել, առաջինը պիտի մենք մեր վրա աշխատենք։ Նայում եմ ինչեր արեցի, որ պետք չէր աներ, ինչ սխալներ արեցի, որ պետք է չկրկնեմ այս եկող տարվա մեջ, եւ ինչ հաջողություններ ունեցա, եւ այդ հաջողությունների վրա 17 թվականի մյուս տարվա մեջ փորձում եմ ավելի բարձրագույնը դնել, ավելի լավ, եթե արել եմ այս բանը, ավելի լավագույն անեմ, ավելի, միշտ ամեն տարի պիտի դու աճ ունենաս, եթե չես աճում, բնականաբար հետ ես գնում կյանքում, եւ ինչ եմ կամ նույն տեղը դոփում ես, կարելի է, այո, այդպես ասել, համաձայն եմ, եւ շատ, օրինակ ես օրինակի համար վերել եմ նոթբուք, մայիս շատ ներողություն, մի հատ մի պա հեռանանք այս եթերից եւ շնորհակալ ենք այն ընկերություններին, որոնք հովանավորում են այս եթերը, եւ ուրեմն նորից անդրադառնանք մեզ հետաքրքրող հարցերին, կարճ դատար։ Երկար տարիներ գործում է Glendale-ում RP Home Care հաստատությունը, բարգևելով առողջություն նրանց, ովքեր դիմում են մեր ծառայությանը։ Դիմեք մեզ եւ վերականգնեք ամենաթանկը՝ կորցրած առողջությունը, RP Home Health Care։
Sherman Oaks Medical Supplies, մեր մասնագիտացված անձնակազմը կապահովի ձեր բարձրորակ սպասարկումը հանգստավետ դարձնելով կյանքը։ Կատարում ենք նաև ձեր ունեցած բժշկական սարքավորումների վերանորոգում, ընդունում ենք Medical, Medicare և հիմնականում բոլոր PPO ապահովագրությունները։ Sherman Oaks Medical Supplies, դիմեք մեզ։ Գտնվում ենք Sherman Oaks Hospital-ի հարևանությամբ։ Daily Care Home Equipment and Supplies. Մենք կօգնենք ձեզ անհրաժեշտ սարքավորումների ճիշտ ընտրությունը ապահովելու մեր հատուկ որակավորում ստացած աշխատակիցների շնորհիվ, ամենուր և հանգստավետ։ Ձեր ունեցած բժշկական սարքավորումների վերանորոգումը ևս հնարավոր է, կարող ենք ապահովել նաև պայեստամասերով։ Հեռու մի փնտրեք Daily Care, ձեր առողջական խնամքը վստահեք մեզ։ The Art of Body Shape Beverly Hills. Մենք միակն ենք Միացյալ Նահանգներում մեր յուրահատուկ սարքավորումներով Եվրոպայից ներմուծված։ Համեցեք և կորցրեք ձեզ մտատանջող քաշը շատ արագ, ունենալով հաճելի ժամանց և զարմանալի արդյունքներ։ Մեր օրգանիկ թունազդման The Art of Body Shape Studio-ում 20% զեղչ այս հայտագրից, ինչպես նաև gift card-եր գալիք դոների կապակցությամբ։ Ընդամենը մի քանի օրից կգաք մի համոզման, որ երբևիցե չեք վայելել նման հաճույք, կորցնելով ձեզ մտատանջող քաշը և պարգևելով առողջություն։ Շարունակում ենք մեր հաղորդումը, մեր հյուրն է Alliance Partner Insurance-ի top agent-ներից մեկը, executive director Պարոն Մայք Մայիս Կարիբյանը։ Մայք, իդեպ մենք անդրադարձանք, ասենք ինչպես լինենք հաջողակ, եւ նրանք ովքեր մեզ նոր միացան, թող ուշադիր լսեն, որտեղ նրանց մեջ էլ այդ ցանկությունը կառաջանա լինել հաջողակ։ Ըստ քեզ, հաջողակ ծնվում են թե դառնում են։ Ինձ թվում է, որ դառնում են։ Այսինքն, նայած դու կյանքիդ մեջ ինչ ընտրություններ ես անում և ինչքան աշխատասիրություն ես դու քո վրա դնում, որպեսզի հասնես քո նպատակներին։ Գիտես, ինձ շատ մարդիկ կան, որ արդեն հաջողակ են ծնել, սակայն իրենք այնքան իրենց գիտես նեգատիվը շատ է, այսինքն բացասական է, և չեն էլ ուզում ընդունեն, որ իրենք հաջողակ են։ Կամ ասենք ընտանիքի անդամներից մեկը չի ընդունում այն մյուսի հաջողակ լինելը։ Այսինքն այս թեման մի 6 ժամ հանգիստ կարելի է խոսել, և ինձ թվում է շատ հետաքրքիր կլինի գտնելու ճշմարտությունը։ Հիմա ըստ քեզ, ասենք ինչ խորհուրդ կտաս, ինչպես դառնան հաջողակ, որովհետև դառնում են։ Այո։ Ինչպես դառնան լավատես, որովհետև ինձ թվում է ամեն մարդ պետք է ինքը իր վրա աշխատի, որպեսզի կարողանա իր մեջից այդ բացասական էլեմենտները հանել։ Ինձ թվում է հաջողակ լինելը դա ավելի հոգեբանություն է, համաձայն ես։ Այո, համաձայն եմ։ Ինչպես նշեցի, ես կարծում եմ, որ դա աշխատանք է, ինչպես օրինակ մարդը մարզվում է եւ տարիների ընթացքում ունենում է շատ լավ առողջություն։ Դա նաեւ պետք է մարզեսնես քո մտածելակերպը։ Ինչպես պոզիտիվ մտածես, եթե մի դժվարություն կամ մի դժբախտություն է լինում, ինչպես արագ անցնես, շատ էներգիա չծախսես դրա վրա, որտեվ ավելի շատ էներգիա է մեզանից պահանջվում ստրես անել մի հարցի նկատմամբ կամ մտահոգվել, այդպես շատ ծանր տանել, քան թե միանգամից քեզ այսպես ասած փոխես եւ ասես՝ սրա լուծումը ինչ է եւ այդ ուղությամ մտածես։ Ես շատ դեպքերում միշտ այդպես եմ անում։ Իմ կյանքում էլ եղել են շատ դժվարություններ, ձախողումներ, բայց շատ արագ եմ անցել։ Եվ ինչով ես բացատրում, որ արագ ես անցել։ Շատ չեմ մտածում, ինչի սենց եղավ։ Առաջի ճիշտ հարց եմ ինձի տալի։ Ինչ կարամ սրանից սովորեմ։ Ինչ սխալ արեցի անցանք առաջ։ Միսը ու միանգամից իմ միտքը այնքան եմ, այսպես ասած, train արել, որ միանգամից մարզել։ Փնտրում է, այո, փնտրում է, թե ինչն է սրա լուծումը եւ այդ էներգիաս դրա վրա եմ դնում։ Ու տենց արագ եմ ասում եմ առաջ։ Այո, եւ իդեպ գիտես մի գեղեցիկ վիդեո բերեցի հաղորդումից առաջ, որ ինչպես լինել հաջողակ, նրանք ովքեր անգլերեն են հասկանում, կարծում եմ իրենց համար լավ դաս կլինի։ 4 ամիս աշխատել ենք սրա վրա, կարծում եմ կսիրեն։ Իհարկե, երկար տարիների փորձը բերել է նրան։ Մայիս Մայք Կարիբյանին, դիտենք այդ վիդեոն։ The reason a lot of people don't succeed in life and they fail, in my opinion, number one, they don't know what they want out of life. That's the first reason. They don't know exactly what they want. They don't know
what they like in life, what they don't like. So that's number one. Second reason is because people don't have a plan. They don't have a specific plan, what direction they're going, how they're gonna get there. Very simple yet a very specific plan to achieve their goals and dreams. And the last part is they're not willing to work hard. They're not willing to pay the price that it takes to be successful. So you gotta also work very hard to achieve your goals and dreams. Many people want to succeed in life, and they have this belief that to succeed in life, you must be lucky. Do you believe in that? I don't believe in that, because to be successful, you gotta have a big vision, you gotta know exactly what you want, and you gotta have strong work ethics. You have to work hard, there's no shortcuts. And last part, you gotta have a plan, because many people don't plan to fail, they just fail to plan. You have overcome a lot of challenges and past failures. What motivates you to press on? I think failures and challenges are great opportunities to learn from them and move forward. And you gotta have a lot of goals to stay focused, to achieve them. And last part, have a happy and thankful attitude, whatever God blesses you with. The key to success, I believe, there's many factors, but one, if I can say the most important one, is you cannot quit. No matter what you're doing, don't quit. Failing is part of succeeding, and if you don't quit, for sure you're gonna win. Շարունակում ենք մեր հաղորդումը, Մայիս Մայք Կարիբյանը, Executive Director Alliance Partners Insurance-ի և Top Agent-ներից մեկը, մեր ծրագրի հյուրն է ուղիղ եթերում։ Մայք, ի դեպ գալիս է 2017 թվականը, բոլորս իրեր մաղթանքներ ենք տալիս, ցանկանալով լավագույնը, դու ասին, ինչպես ես մուտք գործելու 2017 թվականի, նկատի ունեմ, պլանավորում ես, ինչ պիտի անես, թե ոնց եւ գիտես ինչ, ես քեզ տեսել եմ նաեւ ընտանիքում, այսինքն կազմակերպված մարդը ամենտեղ կազմակերպված է, եւ նրա շուրջը ինձ ասում է միայն հաջողություն է տիրում, որովհետեւ ճիշտ հարաբերություններ է ստեղծվում, թե բիզնեսային, թե ընտանեկան, եւ դրանից իհարկե շահում է բիզնեսը աշխատելու ունակությունը, կարծում եմ քեզ մոտ ավելի, որովհետեւ ամենտեղ ամեն ինչ նորմալ է, ի շնորհիվ կարծում եմ մեծ լուման քոնն է, ինչ կասես, դա իմ հետազոտություններն են, հիմա լսենք։ Ես ասում շնորհակալ եմ, որ ինձի օրտնել է իմ կյանքում, բայց պլանավորության վերաբերյալ ոնց եմ անում, ամեն տարի դեկտեմբեր ամսվա մեջ մոտ 10 օրվա ընթացքում, օրը 1 ժամ, 2 ժամ, նայում եմ այս տարվա մեջ ինչեր եղավ, ինչեր ոնց որ նշեցի, սովորում եմ դրանցից, և 10-ը մյուս տարվա համար, այս դեպքում 17-ի, ինչ եմ անում, իմ կյանքի բոլոր կարևոր էրիաները բաժանում եմ սեքշնների, այսինքն տարին ունի 12 ամիս, եթե իմ նպատակը էս գոլ անել, ամեն ամիս ինչքան բաժին պիտի անեմ դրա մեջ, որ տարվա վերջ հասցնեմ իր ավարտին իմ նպատակը, և ինչ եմ անում, անպայման գրանցում եմ նոտբուկի մեջ, իմ կալենդարի մեջ, այսպես բոլոր կարևոր իվենտները գրում եմ և փորձում եմ միշտ ֆոկուս լինեմ և հետևեմ իմ ծրագրին։ Եվ նաև ասեմ, ունեմ dream board,
որ թե իմ օֆիսում, թե տանը միշտ դնում եմ, ինչի համար, որտեպ երբ որ դժվարություններ է գալի, մի հատ նայում եմ իմ նպատակներին, իմ գոլերին, ինչի համար եմ այս ամեն ինչ անում, ինչի համար եմ այսքան աշխատում, ինչի համար եմ այսքան ջանք ու եռան դնում, եւ այդ dream board-ի վրա, որ նայում եմ, ինձ դա ոգևորում է եւ միշտ առաջ եմ գնում դրանով։ Ու կարծում եմ, դա ինձ շատ օգտակար է եղել այս տարիներ, ու ասեմ, կարևոր է, որ գրանցես մտքի մեջ, եթե փորձում ես ասես, դե իմ նպատակն է այս տարվա մեջ այս անեմ, երեխեքիս հասցնեմ, ստե այս գործը, սենց դա մտքի մեջ է, եւ մարդու միտքը օրվա ընթացքում իշքան տարբեր, չգիտեմ, խոչընդոտ բանաբերված միտքը արդեն ծվրվում է եւ դու չես կարողանում կենտրոնանալ, եւ եթե նայում ես տարվա սկզբից, բոլորը ոգևորված օրինակի համար գնում են ջիմ, չէ՞, որ իրենց առողջության հետ են, բայց ընդամենը 2-3 շաբաթ հետո, որտեղ ես տարիներ մարզվում եմ ջիմում, նույն մարդիկ են մնում, ովքեր գոլ ունեն եւ այդպես հետևում են իրենց դրած երազանքին։ Դրա համար շատ կարևոր է գրանցես, հետևես, եւ եթե դու անես 1 տարի, 2 տարի, 3 տարի, արդեն քո մեջ այդի սովորություն է դառնում, ու շատ հեշտ է լինում հաղթահարես քո դժվարությունները եւ հասնես քո նպատակներին, ոչ թե միայն ցանկանաս, այլ իրոք գործնական ավարտին հասցնես։ Ես այդպես եմ անում։ Ինչն է խանգարում մարդկանց, որպեսզի կարողանան հասնեն իրենց նպատակին։ Իմ կարծիքով առաջի խանգարողը հենց մարդը ինքը իրան, որ ինքը պետք է, դու պետք է շատ անկեղծ լինես դու քեզ հետ։ Եվ երկրորդը չպիտի լսես կողից ինչ են, ով ինչ է ասում։ Եթե նպատակ ունես, դու դրան ես նայում եւ առաջ ես գնում։ Որտեւ ինչ էլ անես կյանքում, միշտ մարդիկ մի բան ասելու են։ Կարևորը որ ասելու են։ Եվ ցանկալի է, որ լավ բաներ ասեն իհարկե, բայց եթե գոլ ունես, նայիր քո նպատակին եւ իրոք Աստված դռներ կբացի։ Մարդիկ կբերի քո կյանքում, որ համ դու իրենց օգտակար կլինես, համ իրենք քեզ օգտակար կլինեն, եւ մեկը մյուսին օգնելով, մեկը մյուսին բարձրացնելով, երկուսն էլ, երեքն էլ եւ բոլորն էլ կհասնեն հաջողության։ Մայք, իդեպ շատ մարդիկ եւս գրում են, գրանցում են իրենց հարցադրումները, նպատակները, այսինքն պլանը հաջորդորվա, միգուցե մեկ ամսվա եւ այլն։ Հիմա եվրոպացիների մոտ ընդունված է, մի ամբողջ ամսվա համար կազմում են եւ նրանք երկարքի հետ գնում են առաջ։ Մեր հայերի մոտ ես չգիտեմ ինչքանով է դա աշխատում, որովհետեւ մի քիչ ավելի երևի թողնում են հիշողության վրա, կան եմ էլի եւ այլն եւ այլն, որը չի աշխատում, շատ խանգարում է։ Հիմա կան մարդիկ, ովքեր գրանցում են այդ ամենը, բայց եւս հաջողակ չեն։ Դա էլի ասեմ, պիտի դու անթադ փորձես։ Դա վարժանք է, որ կատարելով արդեն քո մոտ լավանում է, լավանում է, լավանում է։ Երբ որ դու միշտ դրա վրա աշխատում ես, կտեսնես այս տարվա արդյունքներդ ավելի լավ է, հետո մյուս տարի ավելի լավանում է, ուտպես մի անգամից չի լինելու։ Ինչպես սովորում ես օտար լեզուն, եթե 25 բար գիտես, արդեն, այսինքն 25 անգամ կրկնում ես նույն բառը, արդեն մտնում է։ Չէ, հիշողության։ Նույնը հոբիներն է, մարդու սովորությունները, երբ որ դու լավ սովորություններ ես ձեռք բերում եւ պահպանում ես, լավ արդյունքները հետո երևում են։ Այնպես որ հուսահատվել պետք չի, պետք է, այո, միայն ունենալ նպատակ, նպատակասլաց գնալ եւ հաղթահարել այդ նպատակների խոչընդոտները, եթե նրանք կան, եւ այլ կերպ հնարավոր էլ չի ամեն ինչի, որ շատ սահուն է ստացվում։ Եվ գիտես ինչ, պատկերացնում ես, եթե երկիչ եթե երկում է մի նոտայի վրա, նրան չեն ծափահարում, կարծում եմ, եւ ինձ թվում է, որ կյանքն էլ եթե մի ապաղախ մի նոտայի վրա է անցում, պետք է սինուսոիդա լինի, ավելի հետաքրքիր է դառնում, ար միայն դրականն էլ լրիվ ամբողջովին էլ հետաքրքիր չի, պետք է լինեն դժվարություններով եւ հաջողություններով, ավելի նոր թևեր է ստանում, որ հաղթահարել ես։ Իդեպ մեզ մնաց 1 րոպե, շնորհավոր ենք մեր ժողովրդի գալիկտոները, որտեղ այսօր ական հաղորդում է եւ հրաժեշտ ենք 2016 թվականին հեռուստատեսությամբ մեր սիրելի հանդիսատեսին։ Ես իրոք ցանկանում եմ բոլորիդ 2017 թիվը հաջողակ տարի լինի։ Ինչ նպատակներ ունեք, հավատացեք, որ կարող եք հասնել դրան։ Միայն ձեզանից պահանջում է հավատք, հույս եւ իրոք աշխատասիրություն, եւ մնացածը իր ժամանակին կստացվի։
Բոլորիդ նոր տարին շնորհավոր եւ սուրբ ծնունդ։ Սիրեք միմյանց, այո։ Բոլորիդ նոր տարին գալիք շնորհավոր, շնորհավորում են, գալիք սուրբ ծնունդը կհասցնենք շնորհավորել։ Merry Christmas, նրանցում Christmas-ն էլ կաթոլիկների եւ Աստված Պապան թող լինի մեզ բոլորիս, մեր բոլոր նախաձեռնություններում կանաչ լույս եմ ցանկանում ցտեսություն։ Ցտեսություն ձեզ։